Սեպտեմբերի 27-ից Արցախում պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում զոհերի ընտանիքների եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական աջակցություն կտրամադրվի։ Սոցաջակցությունը կարող են ստանալ Հայաստանի եւ Արցախի քաղաքացիները։ Սոցիալական աջակցությունը տրամադրվում է միանվագ դրամական օգնության ձևով։ Առաջին խմբի հաշմանդամություն ունեցող երեխային կհատկացվի 3 միլիոն դրամ, երկրորդի դեպքում 2 միլիոն, երրորդի դեպքում 1 միլիոն, զոհված քաղաքացիական անձանց ընտանիքներին կհատկացվի 5 միլիոն դրամ։ Այս դեպքում ընտանիքի անդամներ են համարվում ամուսինը, զավակը, ծնողները։ Միջոցառումից օգտվելու համար դիմումը պետք է ներկայացվի էլեկտրոնային եղանակով մինչև 2021 թվականի ապրիլի 1-ը։ Զինծառայողների պարագայում հարցը կկարգավորվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամի միջոցով։ Զինծառայողների պարագայում հարցը կարգավորվում է զինծառայողների ապահովագրության հիմնադրամի միջոցով, եւ մենք ամիսներ առաջ նման կարգավորում ունեցանք, այս որոշման համարժեք կարգավորում ունեցանք սահմանամերձ գյուղերի գյուղերում տեղի ունեցող դեպքերի համար, եւ հիմա փաստորեն կարգավորում ենք տալիս նաեւ այս հարցի։ Արցախի քաղաքացիների մի մասը ապաստան են գտել Հայաստանում։ Նրանց կեցությունը ապահովում է Հայաստանի քաղաքացիների հյուրընկալությամբ։ Յուրաքանչյուր ամիս սոցիալական աջակցություն կտրամադրվի յուրաքանչյուր հյուրընկալված քաղաքացու համար 30,000 դրամ, եթե հյուրընկալի կացարանը Հայաստանում է, 45,000 դրամ, եթե հյուրընկալի կացարանը Արցախում է։ Ծախսերի փոխհատուցումը 6 ամսով է։ Եթե քաղաքացիները հյուրընկալում են ձեր նշած համայնքներից ընտանիքներ կամ անձանց, այսինքն նրանք դիմում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, եւ եթե հյուրընկալում են Արցախում, մեկ անձի դիմաց ստանում են փոխհատուցում ամիսը 45,000 դրամ, Հայաստանի Հանրապետության տարածքում մեկ անձի հյուրընկալելու դեպքում 30,000 դրամ փոխհատուցում։ Սյունիքի ու Գեղարքունիքի մարզերում Արցախյան պատերազմի ընթացքում անշարժ գույքի ավերածությունների դեպքում փոխհատուցում կտրամադրվի։ Շարժական գույքի դեպքում կառավարությունը լրացուցիչ միջոցառում կներկայացնի։ Հիմա մենք համոզված ենք, որ այս որոշմամբ մենք լիարժեք քաղաքացիների վնասը փոխհատուցում ենք։ Բացի մեկ դեպքից, որ նշեցի, որ տան ամբողջական կորուստը, մնացած բոլոր դեպքերում վնասները փոխհատուցվում են։ Այսինքն կանխիկ գումար ատրվում քաղաքացիներին, որպեսզի իրենք իրենց տաներին հասցրած վնասները վերականգնեն։ Կառավարության հաջորդ նիստում կներկայացվի որոշման նախագիծ, որով պատերազմին մասնակցած ուսանողների եւ պատերազմին մասնակից անձանց ուսանող զավակների 2020 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձերը կփոխհատուցվեն։ Կառավարության մյուս նիստին արդեն դեյուրե մենք այդ որոշումը կընդունենք, բայց պարոն Դումանյան, ինչպես խոսել ենք, այս ընթացքում ուսման վարձի հետ կապված որևէ խնդիր պետքա բուհերում չառաջանա, մինչև դեյուրե այդ որոշումը կկայացնենք եւ գումարները կփոխանցենք։ Խոսքը պատերազմի մասնակից ուսանողների մասին է եւ պատերազմին մասնակցած անձանց ուսանող երեխաների մասին։ Արագածոտի մարզի Թալին եւ Դաշտադեմ համայնքների վարչական տարածքներում ԱԻԿ 1 200 մեգավատ դրվազքային հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան կկառուցվի։ Նախավորակավորված մասնակիցների ցանկում ընդգրկված են Hydrochina Corporation, Gazprom Energa Holding, Abu Dhabi Future Energy Company ընկերությունները։ Ենթադրաբար մրցույթը պետք է ամփոփվի փետրվար ամսվա ընթացքում եւ այժմ արդեն կունենանք վերջնական հաղթողին։ Կառավարության օրակարգում էր նաև բարձրագույն կրթության և գիտության մասին և հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու և անհետաձգելի համարելու մասին որոշման նախագիծը։ Այս նախագծով ռեկտորները և գիտական հաստատությունների տնօրենները ոչ թե կընտրվեն, այլ նրանց կնշանակի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը 5 տարի ժամկետով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։